Հաստգրում է երեք Մոսկվայում տեղի ունեցավ Հայաստանի ու Ռուսաստանի արտգործնախարարներ Լավրովի ու Միրզոյանի հանդիպումը, որին հաջորդեց նրանց մամուլի ասուլիսը, թերթի տեղեկություններով Միրզոյանի մոսկովյան այցը նախապես պլանավորված չի եղել, կազմակերպվել է ստեղծված իրավիճակով պայմանավորված։ Ագնաղբյուրի փոխանցմամբ նա Մոսկվա է մեկնել, որ որոշակիորեն մեղմի հայ-ռուսական հարաբերություններում կուտակված ու մեծացող լարվածությունը, որ ստեղծվել է իշխանությունների դրսևորած հետևող հողական բարգակցով, հապ զորավարժություններից, հապ քարտուղարի տեղակալի պաշտոնից, դեկտեմբերին նախատեսված Եռակողմ հանդիպումից հրաժարվելուց հետո, Հայաստանում ԵՄ դիտորդական առաքելության տեղակայումից ու Ռուսաստանի հասցեին կոշտ մեղադրանքներից հետո։ Պաշտոնական հաղորդագրությամբ անդրադարձ է եղել հայ-ադրբեջանական հարաբերություններին, Լաչինի միջանցքի խնդրին, մի շարք այլ կարևոր հարցերի։ Միրզոյանը շեշտել է, որ պրակտիկայում չկա Եռակողմ հայտարարության որևէ դրույթ, որ Բաքուն խախտած չլինի։ Նա նշել է, թե այս տեսանկյունից Հայաստանն ակնկալում է, որ դաշնակիցները ակտիվ քայլեր կձեռնարկեն, որ Ադրբեջանը կատարի ստանձնած պարտավորություններն ու վերջտա ուժի կիրառմանը։ Միրզոյանը ներկայացրել է այսպես կոչված խաղաղության պայմանագրի Ադրբեջանի կողմից ներկայացված փաթեթը, ինչպես նաև Հայաստանի առաջարկները ցանկանալով տեղում ռուսների տրամադրությունը հասկանալ, փոխանցում է փաստը։ Հրապարակում կարդում ենք, Հայաստանի իշխանությունները սահուն դուրս են գալիս ռուսական ազդեցության գոտուց, տեղափոխվում արևմտյան տիրույթ։ Երկու շաբաթ առաջ վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանը ԱԳՆ-ի հորդորով պետական հաստատություններին գրություններ է ուղարկել, առաջարկելով հրաժարվել Mail.ru էլեկտրոնային փոստից։ Նամակում ասվում է, տեղեկացնում ենք, որ միջազգային գործընկերների հետ երկողմ ու բազմակողմ ձևաչափով շփումներում Հայաստանի պետական հաստատությունների աշխատակիցների միստ վար զանգված, որպես աշխատանքային էլեկտրոնային փոստի հասցե իրենց գերատեսչությունների պաշտոնական էլեկտրոնային հասցեների փոխարեն շարունակում է տրամադրել անձնական էլեկտրոնային հասցեները, տրամադրված փոստերի հասցեները հաճախ ունեն Mail.ru դոմեյնը։ Հաշվի առնելով, որ ԵՄ կառույցներում խուսափում են, իսկ վերջին ժամանակներս նաև դադարեցրել են աշխատանքային նամակագրություն իրականացնել ռու դոմեյն ունեցող փոստերի հասցեների հետ, խնդրում ենք ձեր հանձնարարականը Հայաստանի բոլոր գերատեսչություններին ԵՄ-ի հետ շփումների, ԵՄ-ի կողմից կազմակերպվող միջոցառումներին մասնակցելու և այլ առնչությունների ընթացքում տրամադրել գերատեսչությունների փոստերի հասցեներ խուսափել անձնական հասցեներից, հատկապես ռու դոմեյնի գործածումից, մեջբերման ավարտը։ Ժողովրդի տեղեկություններով էլ ՀԱՊԳ-ի գլխավոր քարտուղարի որդու պաշտպանները դատարանի դահլիճում ու նախաքննական մարմնում ԱԱՁ-ում բանավոր կերպով հայտարարել են, կասկածներ ունեն, որ իրավապահները Խաչատուրովի հետևից են ընկել նրա 21 թվականի հայտարարության պատճառով, որի ժամանակ գեներալը պահանջել էր Փաշինյանի հրաժարականը։ Նախաքննական մարմնում ու դատարանի դռնփակ նիստում այդ հարցը բարձրացվել է, թերթը նշում է, Խաչատուրովը կալանավորվեց, այժմ գտնվում է Վարդաշեն քրեակատարողականում, ըստ գլխավոր դատախազության նրա նկատմամբ հանրային քրեական հետապնդում է հարուցվել պաշտոնեական դիրքի օգտագործման փանցավոր ճանապարհով ձեռք բերված առանձնապես խոշոր չափերով անշարժ գույքը օրինականացնելու համար։ Ժողովրդի տեղեկություններով կոռուպցիոն վերջին սկանդալային բացահայտումներից հետո ԿՊԱԿ-ները երես են թեքել Արսեն Թորոսյանից, ում պաշտոնավարման օրոք կորոնավիրուսի դեմ պայքարի քողի ներքո գումարներ են մղսվել բյուջեից։ Բանն այն է, որ նախկին տեղակալի Գևորգ Սիմոնյանի և նույն գործով մյուս աղմկոտ ձերբակալություններից հետո Թորոսյանը տարբեր պատրվակներով հանդիպումներ է փնտրել թիմակիցների հետ, որ նախ թիմակիցների տրամադրությունները ստուգի, ապա փորձի նրանց սիրտը շահել։ Բայց թիմակիցների սիրաշահելու Թորոսյանի փորձերն ապարձուն են անցել, ԿՊԱԿ-ները բացասական են տրամադրված նրա նկատմամբ և նույն ժամանակ զգուշավոր են, քանի որ չեն կարողանում հասկանալ Փաշինյանը մինչև ուր կգնա և արդյոք թույլ կտա, որ բանը հասնի այն կետին, որ Թորոսյանին պատգամավորական մանդատից զրկեն ու կալանավորեն։ Ձերբակալություններին հաջորդող մի քանի օրերին Թորոսյանը անտրամադիր ու վախվորած է եղել, թիմակիցները չեն կարողանում հասկանալ, թե մի քանի օր
Հովհաննես Թորոսյանի դրամատուրգությունը ինչու է ակնհայտ բարձրացել ԿՊ-ում, կարծում են նաև վերջո հաջողվել է ինչ-որ շրջանակների համոզել, որ ինքը մասնակցություն չի ունեցել չարաշահումներին եւ վստահեցրել է, թե մաքուր է ԿՊ-ում, ոչինչ չեն բացառում, քանի որ Փաշինյանը թիմակիցների հետ բաց չի խոսում, թիմում մտերիմներ չունի, ԿՊ-ականներն էլ կարելի ասել լուրը հետևողի դերում են։ Մի բան հստակ է, նրանց մեծ մասի սրտով է Արսեն Թորոսյանի շուրջ ստեղծված իրավիճակը, քանի որ թե նախարար, թե վարչապետի աշխատակազմի ղեկավար եղած ժամանակ նա չորու կոպիտ է եղել թիմակիցներից շատերի հետ, անգամ չի ցանկացել հանդիպել, արգելափակել է նրանց հանդիպումները Փաշինյանի հետ, նկատում է ժողովուրդը։ Հրապարակում էլ կարդում են Երևանի քաղաքապետ Հրաչյա Սարգսյանի հրաժարականին, այլ հրաժարականներ էլ են հաջորդել, հեռանում են յուրայինները։ Նույն օրը ուրբաթ օրը դիմում են գրել Մետրոպոլիտենի տնօրենների խորհրդի նախագահ Հայկ Հովանիսյանը, աշխատակազմի գլխավոր քարտուղար Սեյրան Մեջլումյանը, լուրեր էին շրջանառվում, որ աշխատակազմի քարտուղար կնշանակվի ավականու ԿՊԱ-ական անդամ Արմեն Գալջյանը, սակայն թերթի աղբյուրի փոխանցմամբ թույլ չեն տա, որ քաղաքապետի ԺՊ Լևոն Հովանիսյան Արմեն Գալջյան զույգը տնորին ի լծակները, դիմում է գրել նաև քաղաքաշինության ու հողի վերահսկողության վարչության պետ Սևակ Ասատրյանը։ Ժողովրդի տեղեկություններով 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողով հրավիրված գլխավոր շտաբի նախկին պետոնիկ Գասպարյանին ԿՊ-ականները քաղաքական հարց չեն տվել, թե օրինակ ինչու էր նա պահանջում Փաշինյանի հրաժարականը։ Նրանք բերանները ջուր են առել, լսել 5 ժամանոց ելույթը, իսկ արդեն հարց ու պատասխանի ռեժիմի ժամանակ տվել են որոշ հարցեր պատերազմի հետ կապված, թե ում մեղքներ, որ պարտվեցինք այս կամ այն տարածքներում։ Օնիկ Գասպարյանին հարց են տվել Փաշինյանի հայտարարության մասին։ Մենք պատերազմը պարտվել ենք այն պատճառով, որովհետև մեր բանակում գործել է 5-րդ շարասյուն, սա իմ համոզմունքն է մի շարք փաստերի վերլուծության արդյունքում։ Այս հայտարարությունը հիշեցնում է ժողովուրդը ու շարունակում, այսինքն խոսքը դրսի դրդմամբ ներքին խարդավանքների մասին է, ԿՊ-ականները ցանկալի պատասխան չեն ստացել։ Թերթը հավելում է, հաջորդ ազգային ժողովի հանձնաժողով կգնա գլխավոր շտաբի նախկին պետ Մեղադրյալի աթոռին հայտնված Արտակ Դավթյանը։